Հարգելի հեռուստադիտողներ, Ֆորտունայի եթերում մոլորակի հավելվածն է, այսօր խոսելու ենք Ռոստելեկոմ ընկերության գործունեության մասին, ընկերության կոմերցիոն տնօրեն Սեթրակ Հուշյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հուշյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ մեր տաղավարում եք։ Ես եմ շնորհակալ, որ հյուրընկալել եք ինձ։ Պարոն Հուշյան, ինչպես գիտենք, Ռոստելեկոմը Հայաստանում ծառայություններ է մատուցում արդեն 2012 թվականի դեկտեմբերից, ընդգրկելով հանրապետության 18 քաղաք։ Ընկերությունը ծառայություններ է մատուցում նաև Լոռու մարզի բնակչությանը, հասանելի է մարզկենտրոն Վանաձորին և Ալավերտի քաղաքին։ Մարզկենտրոնում նախորդ տարվա ապրիլ ամսին, եթե չեմ սխալվում, նոր գրասենյակ է բացվել, առաջարկելով նոր ծառայություններ։ Կցանկանամ մի փոքր մանրամասն ներկայացնեք, ինչ ծառայություններ է առաջարկում ընկերությունը առհասարակ։ Շնորհակալություն, ասեմ, որ Ռոստելեկոմը Հայաստանի Հանրապետության բնակչությանը առաջարկում է ինտերնետ հասանելիության, հեռուստատեսության և ֆիքսված հեռուստակապի ծառայություններ։ Ասեմ, որ ծառայությունները իրենց որակապես տարբերվում են այլ նմանատիպ ծառայություններ մատուցող ընկերություններից, որովհետև նա կառուցված է ամբողջությամբ օպտիկամանաթելային մալուխի վրա։ Նախ ասեմ, ինչ է նշանակում օպտիկամանաթելային մալուխ, որովհետև դա երբեմն շատ օգտագործվում է, բայց բուն իմաստը մի քիչ երիտե ավելի շատ տեխնիկական ընկալում է, քան բնական, որ կարելի է ենթադրել, թե դա ինչ է նշանակում։ Օպտիկական մանրաթելը դա հատուկ պոլիմերների միջոցով պատրաստված ձող է, որի մեջ լույսը ինքն իրան անդրադառնալով A կետից դեպի B կետը անցնում է լույսի արագությամբ։ Մեկ այլ խնդիր է, A կետում ինչ սահմանափակումներ կան, B կետում ինչ սահմանափակումներ կան, սակայն բուն ինֆորմացիան A կետից դեպի B կետը տեղափոխվում է լույսի արագությամբ։ Դա տեխնոլոգիական լուծում է։ Իդեպ հավելեմ, որ օպտիկամանաթելային մալուխը անմիջապես տեղադրում ենք բնակչի բնակարանում, միջև վերջի կետում, այսինքն չկան միջանկյալ լուծումներ։ Դա ավելի է բարձրացնում և որակը, և փոխանցող ինֆորմացիային ապահովում փոխանցող ինֆորմացիայի ամբողջականությունը։ Նմանատիպ ծառայությամբ է նաև նմանատիպ տեխնոլոգիա հիման վրա էլ և մատուցում ենք հեռուստատեսության և ֆիքսված հեռուստակապի ծառայությունները։ Այստեղ նույնպես օգտագործում ենք ամենաբարձր և ժամանակակից տեխնոլոգիաները, որոնք հասանելի են եվրոպական երկրներում, արտասահմանում, ամենազարգացած երկրների բնակիչներին։ Շնորհակալություն։ Պարոն Խուշյան, իսկ ինչ ասել է Smart հեռուստատեսություն և ինչ հնարավորություններ ունի այն։ Նախ փոքր անդրադառնամ, թե ինչ է նշանակում Smart, որովհետև բոլորս շատ հաճախ ես վերջերս օգտագործում ենք Smart հեռուստացույց, Smart հեռախոս, Smart ժամացույց, ոնց որ թե ամեն ինչը կյանքում դառնում է Smart, իսկ ինչ ասել է Smart, բացի բուն անգլերենից թարգմանած խելացի լինելուց։ Հեռուստատեսության առումով Smart հեռուստատեսությունը դա համացանցի հեռուստատեսության և ծրագրային հավելվածների համակցումն է, որ ամբողջովին ուղված է բաժանորդի ազատ ժամանակը վայելելու և ազատ ժամանակը օգտագործելու ծառայությանը։ Հիմա օգտվելով առիթից, ես կարող եմ անմիջապես հեռուստաէկրանին ցույց տալ Smart հեռուստատեսության հնարավորությունները։ Շատ բարի։ Նախ ասեմ, որ Smart հեռուստատեսությունը մեր բաղկացած է 4 մասից, ինչպես տեսնում եք ձեր հեռուստաէկրանին, դրանք են գլխավոր TV-ի բաժին, ծրագրային հավելվածների բաժին և համակարգաբերումների բաժին։ Առաջինը, որ մենք մուտք ենք գործում, դա գլխավոր բաժինն է, որտեղ մեր բաժանորդները ստանում են հնարավորություն մուտք գործել տեսավարձույթ։ Ասեմ, որ այսօրվա մեր տեսավարձույթում կան ավելի քան 1500 ֆիլմեր ամենատարբեր ժանրերի, որտեղ մեր բաժանորդները կարող են գնել ֆիլմեր և դիտել անմիջապես հեռուստաէկրանին։ Ես ցանկանում եմ նույնիսկ ցույց տալ, թե ինչպես է դա հնարավորաներ, տեսեք, մուտք են գործում տեսավարձույթ բաժինը, այստեղից ընտրում ենք ինչ ժանրի ֆիլմ ենք ցանկանում ենք տեսնել, օրինակի համար ընտրում ենք մարտաֆիլմ ժանրը, որից հետո ընտրում ենք մեր սիրված ֆիլմերից ոչ թե մեկը, որը ցանկանում ենք նայել, ընդունենք սա, ապա համապատասխանաբար, եթե ցանկանում ենք անմիջապես գնել, գնում ենք կատարում, եթե ցանկանում ենք դիտել տրեյլերը, այս նշանի վրա սեղմում ենք և ցույց է տալիս տրեյլերը, որի ծանոթանում ենք կարճ ֆիլմի բովանդակության մասին, եթե ցանկանում ենք կարդալ, այլ ոչ թե դիտել
տրեյլերը, ապա մուտք են գործում կարդալու հատվածը, մի ոպե, այստեղ, տեսեք, և կարողանում ենք կարդալ սա մանրամասն։ Վերջի վերջը, երբ որոշում ենք դա գնել, ապա մեզ ընդամենը պետք է լինում այստեղից սխմել այս կոճակը և գնել ֆիլմը, որը ներկապային տեսնում ենք ձեր հեռուստաէկրանին, արժե 250 դրամ։ Ինչու եմ ես այս շեշտում, որովհետև մենք նաև մեր բաժանորդներին հնարավորություն ենք ընձեռում դիտել ֆիլմեր, ընտրել ֆիլմեր դիտելու հնարավորություն։ Մենք ունենք կինոդիտում 100, տեսեք, կինոդիտում 20 և կինոդիտում 5 տարբերակներ, սա ինչ է նշանակում։ Եթե դուք ընտրում եք կինոդիտում 100 տարբերակը, նշանակում է դուք ստանում եք 100 ֆիլմ դիտելու հնարավորություն 365 օրվա ընթացքում, որի արժեքն է 10,000 դրամ։ Եթե 100 ֆիլմն էլ բաժանում ենք 10,000-ի, ստացվում է, որ մեկ ֆիլմը արժե ընդամենը 100 դրամ։ Տեսեք, ինչպիսի շահավետ առաջարկ է, եթե դուք կինոման եք և սիրում եք ֆիլմեր դիտել, ապա խնդրեմ, կարող եք ակտիվացնել այս ծառայությունը և մեկ տարի շարունակ դիտել այդ ֆիլմերի քանակ։ Այստեղ նաև շարունակեմ նաև, որ մենք ունենք հնարավորություն ոչ միայն տեսաֆիլմեր դիտելու, այլ նաև ունենք սերիալներ դիտելու հնարավորություն, այստեղ առանձնացված են ամենապահանջված և ժամանակակից սերիալները, որտեղ մեր բաժանորդները կարող են գնել և դիտել հեռուստաէկրանին անմիջապես։ Միևնույն ժամանակ ասեմ, որ ամենանոր ֆիլմերին կարող են ծանոթանալ մուտք գործելով այս բաժինը, նոր ֆիլմեր բաժինը, և այստեղ ցույց տրված կլինի բոլոր նոր ֆիլմերը, որը հասանելի են մեր տեսավարձույթում։ Իսկ հիմա անցնենք ձեր թույլտվությամբ TV ենթաբաժինը։ Ահա, խնդրեմ, դուք տեսնում եք TV ենթաբաժինը, այստեղ կան մի քանի ընդգծված բաժիններ, որոնցից առաջինը դա եթեր բաժինն է։ Մուտք գործելով եթեր բաժին, ամիջապես մուտք են գործում ուղիղ եթերային հատվածը, որտեղ հեռուստաէկրանին հայտնվում այդ պահին հեռարձակվող հեռուստալիքները։ Մենք այստեղ հնարավորություն ունենք կատարելու time shift, այսինքն ժամանակի, կարող ենք ժամանակը ետ տալ և հաղորդման ինչ-որ մի հատված դիտել կրկին, տեսնում եք, ես դա ցույց եմ տալիս հեռուստաէկրանին, կարող եք դիտել կրկին այդ հատվածը, խնդրեմ դա մի անգամից կրկնում եք, կամ հրաժարվել և շարունակել դիտել այն մասից, որտեղ դա դուք ետ եք տվել հաղորդումը։ Բացի այս, մենք նաև ունենք հնարավորություն ընդհանրապես դիտելու նախկին հաղորդումներ։ Այստեղ ասեմ, տեսեք, այս բաժին ենք մուտք գործում և այստեղ մենք կարող ենք ընտրել նախկին հաղորդումները, որոնք կարող են լինել մինչև 7 օրվա խորությամբ։ Մուտք գործել, հետ տալ, ընտրել այն հեռուստալիքը, որը ցանկանում եք, հեռուստահաղորդումը, որը ցանկանում եք դիտել, և այնտեղից փաստորեն դիտել հաղորդումը կրկին։ Ունենք նաև նախընտրելի բաժինը, տեսնում եք այս հեռուստաէկրանին ձեր, որտեղ դուք կարող եք դասակարգել են հաղորդումները, որոնք ձեզ համար նախընտրելի են ձեր փաթեթով հասանելի հեռուստալիքների շարքից, որպեսզի ամեն անգամ ման չգաք, չընտրեք, որ հեռուստալիքն եք ցանկանում նայել, որը որտեղ էր, որովհետև կան ալիքների քանակը շատ են, մինչև 80 անգամ 150, և այդ 150-ի մեջից ընտրելով ամենանախընտրելին ձեր, սարքում ենք ձեր փոքրիկ այդպես նախընտրելի հեռուստալիքների բաժին, որտեղ մեկ-մեկից անցումը կատարում եք բավականին հեշտ։ Շատ բարի։ Պարոն Խուշյան, Ռոստելեկոմ ընկերության բաժանորդները հնարավորություն ունեն սակագնային փաթեթում չներառված հեռուստաալիքները ձեռք բերել հենց իրենց հեռուստացույցի միջոցով, այլ ոչ թե հասնել ընկերության սպասարկման գրասենյակներ։ Այժմ մենք հնարավորություն ունենք ցուցադրել այդ եղանակը, որպեսզի բաժանորդների համար ավելի հեշտ ու ավելի պարզ լինի։ Այո, իսկապես, որ ինչ որ հեռուստաալիք ակտիվացնելու համար, որը ներառված չէ, ինչպես ասացիք, ձեզ սակագնային փաթեթում, պետք չի գնալ սպասարկման սրահ, այնչափես պետք է կարելի մուտք գործել ալիքներ բաժինը ընտրել այն հեռուստաալիքը, որ դուք ցանկանում եք ակտիվացնել, որ ընդգրկված չէ ձեր սակագնային փաթեթում, խնդրեմ, դա մեզ մոտ այստեղ ներկված է մի փոքր ավելի մուտք, տեսնում եք, այս ոչ պայծառ ընդգծված հեռուստաալիքը նշանակում են դրանք հասանելի չեն այս պահին ձեզ, ընտրենք հեռուստաալիքը, որ ցանկանում ենք գնել, տեսեք, անմիջապես հեռուստաէկրանին հայտնվում է հնարավորություն դա գնելու, եւս մեկ անգամ հաստատում ենք դա, բաժանորդագրվում ենք եւ
հեռուստաէկրանին հայտնվում է այդ հեռուստա ալիքը, խնդրեմ, տեսեք, մտնեցինք մուլտֆիլմը, որը հայտնվեց հեռուստաէկրանին, լավ, մեկ հարց է ակտիվացնելը, նաև երկրորդ խնդիրն է ապա ակտիվացնելը, որը նույնպես հնարավոր է դա իրականացնել, ես հիմա նույնպես դա ցույց տամ, ինչպես է դա պետք անել, մենք ունենք ծառայությունների բաժին, մուտք եք գործում այնտեղ, ընտեղից ընտրում եք գնումների պատմությունը և տեսնում եք այն մուլտֆիլմի ալիքը, որ մենք ընտրել ենք, հայտնվեց հեռուստաէկրանին, նույն ձևի նշելով այն, կարդալով, թե ինչ է գրված, ցանկանում ենք դադարեցնել այս բաժանորդությունը, հաստատում ենք մեր ցանկությունը և դուրս գալիս և հրաժարվում այս հեռուստալիքից, տեսնում եք, և այլևս այս պահից սկսած հեռուստալիքը հասանելի չէ ձեզ համար և բնականաբար ոչ մի գանձում ֆինանսական չի կատարվում դրա համար։ Շատ հետաքրքիր էր, իսկ ինչ ծրագրային հավելվածներ կան։ Սիրով դալ ներկայացնեմ, տեսեք հեռուստաէկրանին, այս պահին ես ընդգծել եմ YouTube անհրճակ ծրագրային հավելվածը, որի միջոցով կարելի է լսել տարբեր երաժշտական հոլովակներ, ուսուցողական հոլովակներ, մուլտֆիլմներ, այստեղ մի հատ հետաքրքիր ինֆորմացիա եմ ցանկանում տրամադրել, որ մեր բաժանորդները յուրաքանչյուր օր առնվազն մեր բաժանորդների 95% ամեն օր դիտում են YouTube, օգտագործում են YouTube ծրագրային հավելվածը, պատկերացնում եք ամեն օր, դա նշանակում է, որ ինքը շատ պահանջված է և մենք ուրախ ենք, որ նման հնարավորություն ենք տվել, որպեսզի և իրանց և իրանց երեխաների ժամանցը և երիտասարդների ժամանցը կարող են ավելի հետաքրքիր ու հետաքրքիր դարձնել։ Ունենք նաև ծրագրային հավելվածներ, ռադիո, տեսնում եք ռադիո ծրագրային հավելվածը, այստեղ ասեմ, որ Երևանի մայրաքաղաքի, այսպես ասեմ, հա, ինչպես նաև Արցախի և ընդհանրապես տարբեր ռադիոկայանների միավորումն է մեկտեղ, և հնարավորություն է տալիս լսել ռադիոկայանները ոչ միայն մեքենաներում, այլև նաև բնակարանում, ընտրելով ցանկացած ռադիոկայան, դուք կարող եք լսել բնականում անմիջապես այդ հաղորդումը կամ երաժշտությունը, որովհետև միշտ չէ, որ ցանկանում եք ինչ-որ հաղորդում դիտել, երբեմն ցանկանում եք երաժշտություն լսել, ձեր ի դեպ ձեր սիրված ռադիոկայանի երաժշտությունները կարող եք ընտրել նայել և լսել, ինչու չէ, ինչ եմ ասում նայել, որովհետև շուտով և հասանելի կլինի նման հնարավորություն։ Հաջորդը, որ կուզեմ նաև ուշադրությունը ձեր հրավիրել, դա նորություններ ծրագրային հավելվածն է, այստեղ նույնպես էլեկտրոնային կայքերի կողմից տրամադրված նորություններն է, որոնք նույնպես շատ ճանաչված են, բոլորս էլ ամեն օր գրեթե օգտվում ենք այս կայքերից, եթե կարող ենք մուտքագրել և դիտել, կարդալ նորությունները հեռուստաէկրանին։ Երևի թե այսքանից կուզենայի նաև առանձնացնել մանկական ռութուբ ծրագրային հավելվածը, որովհետև սա հատուկ մշակված ծրագրային հավելված է մանուկների համար, ի դեպ ասեմ, որ ամենատարբեր տարիքային խմբերի համար, և հատուկ կոնտենտ են տրված հատուկ մասնագետների կողմից, այնտեղ կան և դաստիարակչական և ուսուցողական կոնտենտ, որը թույլ է տալիս կրթել զարգացնել երեխային նախապես ընտրած ճիշտ կոնտենտների միջոցով։ Այսքանը ծրագրային հավելվածների մասին։ Բարի, պարոն Ղուշյան, կցանկանանք նաև իմանալ ձեր կողմից մատուցվող ծառայությունների վերաբերյալ, ինչ նոր և առավել հետաքրքիր առաջարկներ ունեք։ Իհարկե, այդ մասին մի փոքր ուշ, եթե դուք դուր տաք, մենք ունենք նաև ծրագրային կարգաբերումների բաժինը, այստեղ կամ ունենք երկու թաքնված, այսպես ասեմ, ծառայություն, որը շատ պահանջված է նաև մեր բաշխանորդների կողմից, մենք ունենք մեկ վարկյան, այս մեզնում են տեղ, տեսեք, մենք ունենք Bluetooth հնարավորություն և միրակաստ հնարավորություն, նախ ասեմ ինչ է Bluetooth հնարավորություն և դա ինչ է տարիս մեր բաշխանորդներին, Bluetooth ծառայության միջոցով կարողանում են համակցել Smartbox-ի հետ մկնիկ, ստեղնաշար, բարձրախոս, ցանկացած նման անլար հնարավորություն ունեցող սարքավորում և օգտագործել այն անմիջապես հեռուստաէկրանին,
օրինակ մկնիկի միջոցով կամ ստեղնաշարի միջոցով կարելի է փնտրման դաշտում հավաքել այն, ինչ որ ցանկանում ենք փնտրել, ոչ թե տարերով հատած, այլ անմիջապես ստեղնաշարի վրա հավաքել, իսկ ինչու՞ չէ նաև խաղեր խաղալ, երբ դասանելի կլինի, կամ երաժշտությունը լսել ավելի որակյալ բացախոսների միջոցով, եթե ունեք նման հնարավորություն, իսկ միրակաստ ծառայությունը դա հնարավորություն է տալիս Android հենքի վրա աշխատող հեռախոսներին հեռախոսների էկրան անմիջապես փոխանցել հեռուստացույցին։ Պատկերացրեք այսպիսի մի դեպք, եթե հյուրեր են եկել ձեր տանը, դուք ցանկանում եք ձեր հեռախոսի նկարները ցույց տալ, ապա ոչ թե հաթատ կարող եք ամեն մեկին ցույց տալ, թե դա դուք ինչ հետաքրքիր ֆոտոնկար ունեք, այլ միացնում եք դա հեռուստացույցին եւ հեռուստացույցի էկրանի վրա, այսպես դուք թերթելով հեռուստացույցի էկրանին այդ բոլորը հայտնվում են։ Սա միրակաստ ծառայություն է, որը ասեմ նույնպես շատ պահանջված է։ Իդեպ ասեմ, որ եւ այս իմ թվարկած ծրագրային հնարավորությունը եւ ծրագրային հավելվածները, որ քիչ առաջ ասեցի, դրանք բոլորովին համաճար են տրամադրվում մեր բաշխանորդներին եւ դրանից օգտվելու համար ընդհանրապես պետք է բաշխանորդագրվել հեռուստատեսության ծառայությանը եւ այդ ամենը կլինի հասանելի։ Իսկ ինչ վերաբերում է ինչ նոր նորություններ կունենանք շուտով, այո, ինչպես քիչ առաջ ասացի, շուտով հասանելի կլինի նաև վիզուալ ռադիո ծրագրային հավելվածը, եւ բաժանորդները կարող են ոչ միայն լսել ռադիոն, այլ նաև տեսնել ռադիոն, որտեղ գիտեք, որ ունենք ռադիոկայաններ, որոնք ոչ միայն հեռարձակում են, այլ նաև ոչ միայն ձայնային հեռարձակում են անում, այլ նաև ունեն տեսա հեռարձակում, ցույց են տալիս տեսա հոլովակներ, անգամ խոսում են, նորություններ չէ, բայց ծանոթացնում են մարդկանց երաշտական ժամանակակից ուղղությունների եւ մեկնաբանություններն են անում դրանց հետ կապված։ Այսինքն կունենանք նաեւ տեսա ռադիո ծառայություն նույնպես։ Եվ ինչու՞ չէ, կունենանք նաեւ օնլայն հեռուստատեսություն։ Ապա դա մեր բաշխորտները կարող են նույնպես դիտել հեռուստաէկրանին բացարձակապես անվճար։ Բարի, դուք մանրամասը ներկայացրեցիք ընկերության կողմից առաջարկվող ծառայությունները, խոսեցիք նաև հետաքրքիր առաջարկությունների մասին։ Եթե ավելացնելու ինչ-որ բան ունեք, խնդրեմ, եթերաժամանակը ձերն է։ Շնորհակալություն, կցանկանամ ընդգծեմ հատուկ, որ Վանաձորի եւ Ալավերդու մեր բնակիչների համար ունենք հատուկ նոր առաջարկ, որը կոչվում է Max Play առաջարկը։ Դա ինչ է տալիս, դա տալիս է 1 տարվա ընթացքում 100 ֆիլմ դիտելու հնարավորություն, ինչպես նաև 80 հեռուստաալիք եւ 30 մեգաբիթ վարկյան ինտերնետ, ընդամենը 8500 դրամ ամսական սակագնով։ Կգնում եմ, կարող են դիտել ֆիլմ 100 ֆիլմ 1 տարվա ընթացքում 80 հեռուստաալիք եւ 30 մեգաբիթ վարկյան ինտերնետ հասանելիություն ստանալ։ Դա այս պահին ամենա օպտիմալ եւ ամենա հետաքրքիր առաջարկներից մեկն է, որ մենք ունենք հատուկ բանաձորցիների համար։ Պարոն Խոսյան, շնորհակալ եմ հետաքրքիր եւ բազմաբովանդակ զրույցի համար։ Ցանկանում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Ռոստելեկոմի բաժանորդներին մեր ծառայություններից օգտվելու համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ դուք դիտում եք մոլորակի հավելվածը, տաղավարում իմ հյուրն էր Ռոստելեկոմ ընկերության կոմերցիոն տնօրեն Սեթրակ Խոսյանը։ Մնացեք Ֆորտունայի հետ, տեսություն։